Կոմքի միջնակարգ դպրոցի սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ, կոմքի հարգելի բնակիչներ, Վայք խոշորացված համայնքի հարգելի բնակիչներ, հարգելի գործընկերներ, ճիշտն ասած մի փոքր շփոթված եմ եւ մի փոքր ցնցված եմ, եւ ասեմ թե ինչու, որովհետեւ մենք M2-ի թեքվեցինք եւ գալիս ենք այդ ճանապարհը մեր հասանք Խնձորուտին, մեր հայտնի ճանապարհը, չէ՞, դեպի Խնձորուտ տանող ճանապարհով եկանք, հետո հասանք Զառիթափ, հետո գալիս ենք ու ճանապարհը կամաց-կամաց դուրս է գալիս տրամաբանական որակից, հետո էլ ենք գալիս, շուրջը ոչինչ չկա, սարեր են, ձորեր են, դաշտեր են, ես քարտեզի վրա նայում եմ, տեսնում եմ Գոմք բնակավայրը, շուրջը ըստ էության բնակավայր չկա, չգիտեմ ինչքան հեռու Ախտա անունով գյուղ էր երևում, այստեղ ճանապարհ կա դեպի Ախտա թե չկա, էլի գյուղն է, եւ ի վերջո հեռվից մի X կետից հեռու բարձունքի վրա տեսնում եմ Մենավոր դպրոցը, եւ ինքս ինձ հարց եմ տալիս, առաջին հարցը մի քիչ շփոթված, ասում եմ՝ մի ոպե, ինչքան ենք մենք ճիշտ արել, որ մենք այս սարի վրա դպրոց ենք։ Եվ այդ մտածումներով եկա անկեղծ ասած, մի քիչ շփոթված, մի քիչ ցնցված, մտածելով, որ գուցե էլի մեր պլանավորման տրամաբանությունը խախտվել է, որովհետև թղթերի վրա նայում ենք, տեղում չեն գալիս, տեսնենք։ Բայց այս մտածումները հնդացս վերափոխվեցին միջև ընդ պահա, երբ մտա դահլիճ և տեսա բեմի վրա կանգնած մեր երեխաներին, եւ ես կարծում եմ, որ մենք ճիշտ ենք արել, որ Գոմքում 600 միլիոն, ավելի քան 600 միլիոն դրամ ծախսել ենք եւ այս դպրոցը կառուցել ենք, եւ միջայլոց վստահաբար սա Գոմք գյուղի պատմության, ողջ պատմության ընթացքում կատարված ամենամեծ ներդրումն է, ընդ որում եւ պետական եւ մասնավոր։ Ես համոզված եմ, իհարկե մենք վիճակագրորեն չենք չափը վաղատինում էլ այդ գյուղի պատմության ամենամեծ ներդրումը, կապսում էլ այդ գյուղի պատմության ամենամեծ ներդրումը, կիրանցում էլ գյուղի պատմության ամենամեծ ներդրումն է, գուցե կհամատի վերջին նոր ճանապարհը, որ կառուցել ենք եւ այսպես հարյուրավոր գյուղերով։ Բայց ինչ որ առումով մենք նաեւ մտածել ենք սրա մասին, եւ մենք այսօր պետք է հաջորդ քայլերը անենք, որովհետեւ դպրոցը կառուցել ենք, կառուցել ենք, որ այս դպրոցը պետք է ապրի, այս պահին նախ ապրում է այս դպրոցը, հա, տեսեք իսկապես պսպղացող աչքեր ունեն երեխաների, սա ամենակարևոր հարցումն է, որ մենք ունենք, բայց ամենը չի, այսօր մենք փաստորեն կարող ենք ունենալ 100 աշակերտ, բայց ունենք 26, հա, 26 աշակերտ, հա, եւ ես հիշեցի, որ մենք այսօր քաղաքական հարթակներից եւ սոցիալական ցանցերից մեղադրում են, թե կառավարությունը հերավոր եւ սահմանային գյուղերում դպրոցներ է փակում, ովքեր այս մեղադրանքը կարդում են եւ հնչեցնում են, խորհուրդ եմ տալիս, եկեք Գոմք բնակավայր եւ տեսեք կառավարությունը դպրոց փակում է, թե դպրոց փակում է։ Միջառած ելի եմ ասում, պատասխանատու ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում այսօր ոչ մի դպրոց չի փակում, ոչ մի դպրոց, ոչ մի գյուղի դպրոց չի փակում, գյուղերի համար կառուցվում են նոր դպրոցներ, այո, կրթահամալիրներ կենտրոնացվում են, բայց դպրոցը Երևանում բազմաթիվ աշակերտներ կան, որ 15 կիլոմետր կտրում են, 10 կիլոմետր կտրում են, ամենուր գնում են դպրոց, եւ դա գնում են դպրոցի որակի հետևից։ Էլի եմ ասում, դպրոցը գյուղի համար չէ, դպրոցը երեխայի համարն է, եւ մեր քաղաքականությունն է, որ Գոմքի դպրոցում երեխան պետքա կրթության որակի նույն հասանելիությունը ունենա, ինչ որ Երևան քաղաքի կենտրոնում։ Բայց ես հիմա ես մեզ ներդրումային ծրագիրն անել ենք, եւ մեզ ներդրումային ծրագիրը պետք է զարգացնենք։ Հիմա ի՞նչ ենք մենք անելու հաջորդիվ։ Մենք հաջորդիվ նախ գյուղի ճանապարհը հիմնանորոգելու ենք, այսինքն ինչպես պայմանավորվել են, գյուղը պետք է ունենա նոր ճանապարհ, բարեկարգ, որ նաեւ մերձակա գյուղերից աշակերտներ այստեղ հասնելու խնդիր չունենան։ Հաջորդը, որը մենք պետք է անենք, գիտեք, որ 16 միլիոնների ծրագիրը մենք հիմա կանգնեցրել ենք վերլուծելու, թե մենք ոնց շարունակենք այս դեպքերի համար։
մենք հիմա պետք է դարձնենք հասցեական, այստեղ դպրոց ունենք, ուրեմն հիմա ես ասում եմ պաշտոնապես, որ գոմք բնակավայրի համար 16 միլիոն լիտր ծրագիր բացվելու է երիտասարդ ընտանիքների համար։ Եվ այստեղ պետք է տեղի ունենա զարգացում դպրոցի շուրջ։ Հաջորդը դպրոցի հարգելի տնօրեն, վարչական հարգելի ղեկավար, հարգելի համայնքի ղեկավար, հարգելի մարզպետ, դպրոցը առաջին հերթին երեխաների համար, բայց նաև դպրոցի ենթակառուցվածքները պետք է հասանելի լինեն նաև մեծահասակներին։ Ֆուտբոլի դաշտ, մարզադաշտ, դահլիճ, սա պետք է դառնա համայնքային կյանքի կետը։ Այսինքն ես խնդիր դնում եմ, որ այս դպրոցում կյանքը պետք է ներկա լինի այդ թվում դասերից հետո։ Ես հիմա ասում եմ, որ 16 միլիոնի ծրագրի երկրորդ փուլը բացվելու է գոմք բնակավայրի համար։ Մեր խնդիրն է, գոմքի սիրելի բնակիչներ, մենք պիտի նայենք, դուք պիտի չնեղվեք նաև, հա, կարող է մարդը լինի, ծրագիրը կառուցենք այնպես, որ Երևանից գա, այստեղ տուն կառուցելու, այստեղ ապրելու։ Այդտեղ պետք չի տեղային սահմանափակումներ դնել, մանավանդ որ ինչքան հասկացա, մեր դպրոցի տնօրենը խոսելաձևից Շիրակի մարզից է ծաղկողանը, որ Շիրակի մարզից է լի, դպրոցի տնօրենների հարազատներից, բարեկամներից է գուցե գան, հասցեական հիմա մենք արագ սա ձևակերպենք որպես հանձնարարական, գոմք բնակավայրի համար, այս Հոյակեր դպրոցի բացման առիթով, երիտասարդ ընտանիքների համար, այո, թաքցնելու բան չկա, այն ընտանիքների, ովքեր կգան ստեղ տուն կկառուցեն, կապրեն, երեխաներ կունենան, ովքեր կգնան ստեղ դպրոց, Տիկին Անդրեասյան, ստեղ նաև մենք նախակրթարանի հատված ունենք, տարածքը մեծ է, մենք կարող ենք նաև, եթե լինի մանկապարտեզի պահանջարկ, դպրոցի որոշ հատված օգտագործել նաև մանկապարտեզի համար, այնքան մինչև դպրոցի լիարժեք ծառաբեռնվածության խնդիրը կլուծենք։ Ձևակերպում ենք որպես հանձնարարական, և ես ակնկալում եմ, որ հենց գոմքի հետ կապված որոշումը առավելագույնը 2 ամսվա ընթացքում 16 միլիոն դրամի ծրագրերը բացելու իրականացվի, պարոն մարզպետ համայնքի ղեկավար, պարոն Սամոսյան, ճիշտ դիզայն պետք է անենք, Տիկին Անդրեասյան, որ մեր նպատակը այս գյուղի, այս դպրոցը դարձնել կենտրոն, որի շուրջ գոմք բնակավայրը կզարգանա։ Եվ ի վերջո, սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, հարգելի ներկաներ, շնորհավորում եմ բոլորիս այս իսկապես մեծ իրադարձության առիթով, այս այն դեպքը։ Մեկ-մեկ որտեղեր են գնում, ելույթ են ունենում տնօրենները կամ ասում են, սա մեծ իրադարձություն է, պատմական իրադարձություն է, ես նստածտեղս մի քիչ բան եմ ունենում, դիսկոմֆորտի մեջ եմ ունենում, որովհետև ասում եմ, լավ, դե պետք չի չափազանցել, բայց սա այն դեպքն է, որ սա գոմքի համար մեծ եւ պատմական իրադարձություն է, եւ մենք բոլորս պետք է կենտրոնանանք, որպեսզի այս պատմական իրադարձությունը իր տրամաբանական պատմական զարգացումը ունենա, այսինքն որպեսզի այս դպրոցի բոլոր դասարանները լիքը լինեն, եւ այս յուղում նոր տները հայտնվեն, այդ տները լիքը լինեն, դաշտերը լիքը լինեն, հա, ինչալած մոռացա պարապապուը։ Ես ինչքան տեղանքը իհարկե ոչ պրոֆեսիոնալի աչքով նայելով տեսնում եմ, որ այստեղ մենք պետք է հասկանանք նաև մեր գյուղատնտեսական որ ծրագրերն ենք ուղղորդում այստեղ, եթե ոչխարաբուծություն այծաբուծության համար հարմար հետ ենք անում, եթե արևելոցության կտորտա, այսինքն մենք պետք է գնանք տենց հասցեական կլաստերային լուծումներ, ոչ մի բան չկա, որ մենք այս ծրագիրը անում ենք գոլ բնակավայրում ու առայժմ ուրիշ ոչ մի տեղ, որտեղ կգնանք կտեսնենք դպրոցներ, եւ հիշում եք կառավարության նիստում սրա մասին խոսել ենք, մեր բոլոր զարգացման ծրագրերը պետք է կառուցենք դպրոցների շուրջ, որովհետև այս մեզ ներդրումը արված է, եւ այս մեզ ներդրումը արված է գյուղին, բնակավայրին, նոր կյանք, ինչու՞ չէ, համայնքի համար էլ է դա շատ կարևոր, եւ վայքից էլ մարդիկ կարող են գալ այստեղ ապրելու, աշխատելու, եւ մենք, բայց դա էլ է պետք է հիշենք, այս պայմանը նրա մասին է, մեր փիլիսոփայությունն այն չի, դե որ գյուղ տեղա մարդիկ յոլա կգնան, ոչ, մարդիկ յոլա պետք է չգնան, մարդիկ պետք է ապրեն լավ, պետք է աշխատեն եւ ապրեն լավ, ինչպես գոմքի երեխեքը հաճախում են այլևս լավ դպրոց,
իրենց տներում էլ պետքա լինեն լավ պայմաններ եւ մարդիկ պետքա Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես եւ նույնիսկ ամենահեռու գյուղերում ապրեն լավ, ապրեն ազատ, ապրեն անվտան, ապրեն երջանիկ եւ միջայլոց հարցը գյուղն է հեռու թե Երևանն է հեռու գյուղից, այնպես որ տեսանկյունի եւ դիտակետի հարցը։ Սիրելի գոմք, շնորհավորում եմ մեզ բոլորիս այսօրվա մեծ իրադարձության համար։ Դպրոցի դռները պետք է միշտ բացվեն։ Հիմա դպրոցը կա, դպրոցի շուրջ ուրեմն պետք է հետամոլ զարգացում։ Եթե մոտո պարտեզի կողմից